Ինչ են անում, նախագիծ են բերում հերթական անգամ, ընդամենը մեկ օր առաջ, երեկ տեղադրել են կայքէջում պաշտոնական նախագիծը, ընտրական օրենսգիրք, սահմանադրական օրենքում փոփոխություններ, լրացումներ կատարելու նախագծում տեխնիկական մի քանի փոփոխություն են անում, որոնցից առանցքայինը այն է, որ թույլ չեն տալիս դաշինքների կոնկրետ անվանում կիրառելը, այս դեպքում այս կարգավորումը բացահայտ կերպով մեր քաղաքական ուժին է ուղղված, որովհետև մարտի 31-ին մենք հրապարակային կերպով կնքեցինք դաշինք, դաշինքը ունի Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ անվանումը, եւ այսինքն իրենք փորձում են արգելել Սամվել Կարապետյանի անունի կիրառումը այս անվանման մեջ։ Ասեմ ավելին, դաշինքը ոչ միայն ստորագրված է եռակողմ կուսակցությունների կողմից, այլև ես երեկ մինչև նախագծի հրապարակումը մուտք էի արել կենտրոնական ընտրական հանձնաժողով դիմում, որպես լիազոր անձ Գոհար Մելոյանի անունից, որպեսզի էլեկտրոնային հաշիվ բացվի եւ կարողանանք արդեն գործողություններ կատարել, օգտահաշիվ ստանանք պաշտոնական կայքէջից։ Այսինքն նաև արդեն իրավական ընթացակարգեր ենք մեկնարկել կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ։